Այսօր ձեր առաջ կանգնած ես իմ հայրական, իմ հարազատ գյուղում եմ։ Ես շատ եմ ասել, որ շատ-շատ եմ այստեղ եղել իմ մանկության տարիներին, ամառները ամբողջությամբ այստեղ ենք անցկացրել, ամեն ինչ ինձ ծանոթ է, հարազատ է։ 1830 թվականից սկսած իմ պապիկի հայրը, Ավետիս Թաթոյանը, իր եղբայրների հետ միասին կառուցեց ջրաղացը, հայտնի Ներքին Գետաշենի Թաթոյանների ջրաղացը։ Թաթոյանների ջրաղացը կառուցվեց նրա համար, որ նաև կամքի ուժ ունեին այդ մարդիկ, որովհետև նրանք եկել են Ալաշկերտից, որպես գաղթական, տուն, հող, ամեն ինչ թողած մեր հայրենիքում, բայց եկել էին այստեղ և պետք է նաև նոր կյանք կառուցեին։ Նրանք ունեցան այդ կամքը, կառուցեցին։ Այդ ջրաղացը երբեք չի կանգնել։ Չի կանգնել պատերազմների ժամանակ, չի կանգնել սովի, մթության ժամանակ, չի կանգնել դժվարությունների ժամանակ։ Ինչու՞ չի կանգնել, որովհետև իմ պապի հայրը Ավետիսը ուներ պատասխանատվություն։ Մենք բոլորս ունենք այդ պատասխանատվությունը։ Երբ ես մտնում եմ այդ ջրաղաց, այնտեղ գրված է առաջինը նրա անունը։ Հիմա իմ հորեղբայրներն են փառք ու պատվով առաջ տանում։ Այնտեղ գրված է նրա անունը։ Բայց երբ ես մտածում եմ, դա այդ անունը գրված է ոչ թե փառքի համար, այդ անունը գրված է որպես պատասխանատվություն։ Պատասխանատվություն, որ հաջորդ սերունդների համար է դա պետք։ Նրանք չեն ճանաչել մեզ, նրանք չեն ճանաչել իրենց հաջորդ սերունդներին, բայց նրանք արել են դա հանուն իրենց սերունդների, հանուն իրենց երկրի։